Համփոփվել են վանաձորում անցկացված քաղաքացիական դիրքորոշման հետազոտության արդյունքները, անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում, արդյունքները կներկայացվեն մեկ տեսանյութով։ Լոռու մարզի ողջ տարածքում ձյուն է տեղում, արդյոք համապատասխան կառույցները կարողացան գլուխանել ստեղծված իրավիճակից, պարզել է մոլորակը։ Հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվա արդիպ հանդիպում է տեղի ունեցել հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ ՀԿ-ի գրասենյակում և օրվա համայնքը գարգար։ Ֆորտունա եթերում օրերակ լրատվականն է, ես Անահիտ Կարապետյանը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզում տեղումներ աննախադեպ չեն, բայց այսպիսի տեղումները հատուկ են Խորոձմրանը։ Ուրախալի է, որ մարզի համապատասխան կառույցները նախապես իմանալով սպասվող տեղումների մասին ավելի լավ էին պատրաստվել և բարեբախտաբար ճանապարհներին դեպքեր չեն գրանցվել։ Բացառությամբ իմացանք, որ Opel Vectra մակնիշի ավտոմեքենան արգելափակվել է սպիտակի ոլորաններում, փրկարները հասել են օգնության ու մեքենան դուրս են բերել երթևեկելի գոտի։ Ներկայումս էլ տեղումները շարունակվում են, ճանշինների աշխատակիցները ինտենսիվոր են կատարում են ճանապարհների նախադրման և մաքրման աշխատանքներ։ Մի խնդրի մասին, որը երբեք էլ մարզում լուծում չի ստացել, քաղաքային համայնքներում մայթերն առհասարակ չեն մաքրվում, ձյան հաստ շերտից, համապատասխան տեխնիկայի բացակայությամբ պայմանավորված։ Լոռու մարզի ամբողջ տարածքով տեղումներ են։ Լոռու մարզային փրկարարական վարչությունը տեղեկացնում է, որ մարզի բոլոր ճանապարհներն անցանելի են, բայց վտանգավոր։ Առանց ձմեռային անվադողերի երթևեկելը հակասուցված է, հատկապես երեկոյան ժամերին, որովհետև ճանապարհները պատված կլինեն ոչ միայն ձյան շերտով, այլ նաև մերկասառույցով։ Սկսվել է գիշերը և կշարունակվի ամբողջ օրը, վաղվանից կնվազի, ներկայիս պահին Լոռու մարզի ճանապարհները անցանելի են, իսկ ճանապարհաշինական կազմակերպությունները կատարում են իրենց աշխատանքները։ Լոռու մարզպետարանը տեղեկացնում է, որ առավոտյան ժամերից Լոռու մարզի բոլոր համայնքներում արդեն սկսել են ձյան մաքրման աշխատանքները։ Լոռու մարզի տրանսպորտի և ճանապարհաշինության բաժնի պետը նշում է, որ իրականացվում է ճանապարհների աղադրումը։ Աշխատանքներն իրականացվում են և միջհամայնքային, և միջպետական բոլոր ճանապարհներին։ Աշխատանքներ են կատարվում աղով ավազով մշակման, ինչպես նաև տեխնիկայով ձյան մաքրման աշխատանքներ։ Վարդան Գևորքյանը նշում է, որ բոլոր երթուղիները գործում են, ձյան առատեղումների պատճառով ոչ մի երթուղայինի ժամանակացույցում փոփոխություն չի եղել։ Այս պահի դրությամբ փակ ճանապարհ կամ ահազանգ ինչ-որ ճանապարհի փակ լինելու մասին տեղեկություն չունենք, հնարավոր է որոշ հատվածներում մի փոքր դժվար անցանելիություն, որը ընդամենը ժամանակի խնդիր է։ Փրկարարները նաև նշում են, որ եթե երթևեկությունը խիստ անհրաժեշտ չէ, ապա կարելի է այն հետաձգել արտակարգ դեպքերից խուսափելու համար։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվս երեք մանկապարտեզ Կարապետյանների ընտանիքի կողմից Տաշիր հիմնադրամի միջոցներով Իջևանում, Ալավերդիում և Սպիտակում, չնայած եղանակային վատ պայմաններին, մեկնարկել են մանկապարտեզների շինարարական աշխատանքները։ Իսկ ահա Տաշիրում և Ստեփանավանում Կրկին Կարապետյան եղբայրների միջոցներով ավարտին են մոտենում ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան մանկապարտեզների կառուցման աշխատանքները՝ խաղահրապարակ, միջոցառումների սրահ, խաղասենյակներ, բուշկետ, ննջարաններ, 5 մանկապարտեզներն էլ միևնույն հնարավորություններն են ստեղծելու փոքրիկների համար։ Տաշիրի մանկապարտեզի սանհանգույցում ենք, այստեղ երեխաները նույնիսկ լոգանք ընդունելու հնարավորություն կունենան, իսկ հարակից լվացքատանը մաքուր կլվացվեն փոքրիկների հագուստները։ Պատկերացնելու համար մանկապարտեզների կարևորությունը բավական է ներկայացնել քաղաքներից մեկի պատկերը։ Ստեփանավանում օրինակ 4 նախակրթարանները գերծանրաբեռնված են, իսկ 700 երեխա զրկված է նախադպրոցական կրթությունից։ Կան երեխաներ, որոնք չեն հաճախում նախադպրոցական հաստատություն, և շատ կարևոր է, որ մեր տարածքում կառուցման նոր տիպային նախադպրոցական հաստատություն, որտեղ նորից կայցելեն 200-ի կարգի երեխաներ։ Կարապետյանների միջոցներով կառուցվող սեսմակայուն մանկապարտեզները երկարկանի են, Սպիտակում և Ալավերդիում մանկապարտեզները այսպիսի տեսք են ունենալու, իսկ Իջևանում շենքն այսպիսին է լինելու։ Լավ մարդիկ են, լավ էլ գործ են անում, որ մյուսներն էլ տեսնեն ու սովորեն,
բարեգործություն ինչ է, մարդկանց հարգել ուշադրություն ինչ է։ Մինչ կավարտվեն Ստեփանավանի և Տաշիրի մանկապարտեզների ներքին հարդարման աշխատանքները, կառուցված կլինեն նաև Իջևանի, Սպիտակի ու Ալավերդու մանկապարտեզները։ Տաշիր հիմնադրամից խոստանում են, որ այս ծրագիրը ևս շարունակական է լինելու։ Զուգահեռ ավարտական փուլում է նաև Վանաձորի հիվանդանոցային համալիրին, կից ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան տարածաշրջանում իր տեսակի մեջ միակ ծննդատան շինարարությունը, ծննդատունը ևս Տաշիր հիմնադրամն է կառուցում։ Շանակում ենք թողարկումը։ Ամփոփվել են Վանաձորում անցկացված քաղաքացիական դիրքորոշման հետազոտության արդյունքները։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Արդյունքները ներկայացվում են մեկ տեսանյութով։ Լոռու մարզում անցկացված քաղաքացիական դիրքորոշման հետազոտության վերջին փուլում ներկայացվում է մարզկենտրոն Վանաձորում արձանագրված թվային պատկերը։ Այսպիսով, Վանաձորում հարցումներին մասնակցել է 238 մարդ։ Հատկանշական է, որ երբ սկսվել էր հարցումները, քաղաքացիների շրջանում ակնհայտ էր իրազեկվածության պակասը գործընթացի վերաբերյալ, իսկ վերջին շրջանում այս իմաստով զգալի առաջընթաց է գրանցվել։ Ի տարբերություն մեկնարկի, վերջին շրջանում պակասել է նաև ընտրության հարցում չկողմնորոշված քաղաքացիների թիվը։ Ամենայն հավանականությամբ դրան նպաստել է ընթացող քարոզարշավը։ Ջան, գնալու եմ, բայց չեմ կարալ, ասեմ, ասենք որոշում չունենք, էլի հա կամ չեն, չգիտենք հլա։ Բա ինչի հետակապված, որ դեռ չեք որոշում։ Որովհետև մենք դրան միտքը չենք հասկանում։ Իսկ համանդրական փոփոխություններին ընդդրություններին գնալու եք։ Չէ, երևի։ Հետաքրքիր չի։ Գնալու եք համանդրական փոփոխություններին ընդդրություններին գնալու եք։ Չէ։ Պապա կարալ չի, բայց ես իմ տղի հետ կգնամ։ Ազես չեմ կողմնա որոշել, ճիշտ հլա չգիտեմ, հանալավը թե չէ։ Բայց գնալու եք։ Բայց կգնամ, հանչի չեմ գնա, կգնամ, որպես մարդ կգնամ։ Ինչ կարծիք ունեք, պետք է ներս փոփոխություններ թե ոչ։ Ոչ է պետք, հլա մի հատ է տենց փոփոխենք էլի։ Պետք է փոփոխություն էլի, որ ազա ժողովուրդը իր հողի վրա նստի։ Ուրքի չեմ։ Կողմնորոշ չեմ դեր։ Ինչ կասեն կտեն ամիմ տղեն, ինչ կասեն էլ կանը։ Դե պետք է նապայման։ Ինչ կարծիք ունեք, պետք է ներս փոփոխ Լարայժմ չեմ կարա ասեմ ազից։ Չէ։ Դուք համանդրական ընտրություններին գնալու եք։ Այո։ Ինչ կողմնորոշում ունեք, պետք են մեզ փոփոխություններ։ Ինձ թվում է պետք են։ Ոչ։ Գնամ էլ ոչ եմ ասելու։ Երևի հա, բայ իհարկե, թողեք մի ազից։ Եվ այսպես, քաղաքացիական դիրքորոշման հետազոտության առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածների 75%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 20%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 5%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրակրվեին թե ոչ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք համանդրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 61.5%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են համանդրական փոփոխություններ, իսկ 26%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 4%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված է եղել գործընթացների մասին, իսկ 5%-ն էլ գաղտնի է պահել դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Համանդրական ընտրություններին գնալու եք։ Երևի հա։ Ո՞նց տեսակետ ունեք, մեզ պետք են փոփոխություններ։ Չգիտեմ, դեռ չեմ մտածել այդ ուղղությամբ։ Չեք կողմնորոշ։ Չէ, դեռ չեմ։ Իհարկե պետք է գնանք, մենք ակնկալիք ունենք, որ վիճակը պետք է դրական փոխվի։ Իսկ դուք փոփոխություններին կողմ եք։ Իհարկե։ Շնորհակալություն։ Դուք էլ։ Միասնենք։ Իհարկե։ Ինչ տեսակետ ունեք, պետք են փոփոխություններ։ Աշուշտ պետք են, բայց օգուտ հանրությանը։ Համանդրական ընտրություններին դուք գնալու եք։ Այո։ Կողմնորոշված եք, մեզ պետք են փոփոխություններ։ Ինչ թվում է պետք են, ավելի լավանալու է կյանք։ Անպայման պետք է ասենք այո։ Հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրվա արթիվ հանդիպում է տեղի ունեցել հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ ՀԿ գրասենյակում, Վաչե Մատինյանն է պատմում։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ։ Հաշմանդամություն ունեցող անձանց ՀԿ-ն ամփոփեց 2015 թվականի աշխատանքները։ Ամփոփումը իրականացնում էր կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանը։ Ներկա էր նաև հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Նախ ներկայացվեց հասարակական կազմակերպության 2015 թվականի աշխատանքները և ներգրավվածությունը հասարակական կյանքին։ 2015 թվականը բուրըն ակտիվ գործունեությամբ մենք սկսեցինք,
Առաջինը, որ բավականին մեծ շուկով նշեցինք, դա կանանց միամսյակի տոններ, որի շրջանակներում մենք համագործակցություն ձեռբերեցինք Վանաձոր քաղաքի T6 ներառական դպրոցի տնօրինության հետ եւ համատեղ կազմակերպեցինք միջոցառում։ Խոսվեց նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին։ Ներկայացրեց, որ Հայաստանում ընդունվել է նոր օրենք, որը նախորդի համեմատ բազմաթիվ առավելություններ ունի։ Կտրուկ շրջադարձ կատարեց նախորդ օրենքը, փաստորեն ավելի շատ բժշկական էր, մարդուն հաշմանդամություն սահմանում են եւ ուրեմն առաջի խումբ, երկրորդ խումբ, երրորդ խումբ, մանկուց եւ բժշկական, ավելի շատ բժշկական էր, այս նոր օրենքը շեղվեց լրիվ այդ ուրեմն կարելի ասել, հա, լրիվ շրջադարձային բան կատարեց, շրջադարձ կատարեց դեպի սոցիալական եւ մենք արդեն սոցիալական ուրեմն ապահովության դաշտում ենք։ Ամփոփմանը խոսվեց նաև ձմեռային պայմաններում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների ու պետական և հասարակական կառույցներում թեկահարթակների բացակայության մասին։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Գարգար համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Գարգար համայնքում գլխավոր խնդիրը ջրամատակարարման հարցն է։ Ներքինցան չկա ջուր, ինքնահոս եղանակով հասնում է գյուղ, համայնքում չկա արարողությունների սրահ։ Ներհամայնքային ճանապարհները նորոգման կարիք ունեն։ Գյուղում կա երկու հակակարգտային կայան, անհրաժեշտ է եւս երկուսը, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքում կա նախակրթարան, լուսավորությունը միայն կենտրոնական փողոցում է, իսկ Կաթիգինը գյուղում մտահոգի չէ։ Ամենագլխավորը ջրամատակարարումը, որովհետեւ շապտինա ու ինքնահոս 10 կիլոմետր հեռվից են գերում։ Ուրեմն դպրոցի երկրորդ հարկը, հաջորդը փոստի հարցն է ու արարողությունների սրահ, դա հիմնական գլխավոր խնդիրներն են ներառված։ Համայնքը գազաֆիկացված է, դպրոցը ջեռուցվում է։ 520 տնտեսություն եւ 1700 բնակիչ ունեցող համայնքում կա ռոկման ջրի սակավություն, գյուղում գործող եկեղեցին եւս նորոգման կարիք ունի։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Իր իրավունքների մեջ մտած ձմռանը ինչպիսի եղանակ է սպասում, գիտի Անի Մարուկյանը, հերթակարճատև դաթարից հետո եղանակային կանխատեսումներին է, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում բարի լուրեր։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Աննախադեպակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ եւ որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ, ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր եւ այս ամենն ընդհանրապես 17000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչեւ համանորյա տոները։ Զանգահարեք ուղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում դեկտեմբերի 4-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 1 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 14 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Ալավերդիում գիշերային ժամերին կդիտվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։
ուշադրություն։ Սպիտակում սպասվում է 8-ից մինչև 2 աստիճան ցուրտ, Ստեփանավանում գիշերը կդիտվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, Վանաձորում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0, իսկ հայրաքաղաքում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 4-ին առավելապես արևելյան շրջաններում 5-ին շրջանների մեծ մասում սպասվում է թույլ ձյուն։ 6-ից 8-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ 8-ի ջերմաստիճանը 4-ից 6-ի գիշերը կնվազի 8-ից 10 աստիճանով, 7-ից 8-ի գիշերը կբարձրանա 4-ից 6, ցերեկը 6-ից 8 աստիճանով։ Երևանում դեկտեմբերի 4-ին էական տեղումներ չեն սպասվում։ 5-ին հնարավոր է թույլ ձյուն։ 6-ից 8-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությունը տեղեկացնում է, որ դեկտեմբերի 3-ին ժամը 09:30-ի դրությամբ Թալինում, Մարալիկում, Արթիկում, Գյումրիում, Աշոցքում, Աշտարակում, Ապարանում, Արագածոտնում, Սպիտակում, Ստեփանավանում, Լոռիում, Թումանյանում, Տաշիրում, Աբովյանում, Հրազդանում, Սևանում, Գավառում, Մարտունիում, Եղեգնաձորում, ինչպես նաև Վարդենյաց Լեռնանցքում, Դիլիջանում, Իջևանում, Նոեմբերյանում, Տավուշում տեղում է ձյուն։ Սաստիկ քամի և ցածր տեսանելիություն է Մարալիկ, Լանջիկ, ճանապարհահատվածում, Թալինիում, Գյումրիում, Աշոցքում, Ապարանում, Արագածի Գավառի ճանապարհների և Վարդենյաց Լեռնանցքում։ Վարդենյաց Լեռնանցքում նաև տեղ-տեղ մերկասառույց է։ Միջպետական և հանրապետական նշանակության ավտոճանապարհները բաց են։ Ոստիկանությունը վարորդներին հորդորում է ցուցաբերել ծայրաստիճան զգոնություն և ուշադրություն։ Վթարներից, պատահարներից և խցանումներից խուսափելու նպատակով տրանսպորտի և կապի նախարարությունը վարորդներին խորհուրդ է տալիս երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Եղեք զգոն, ցտեսություն։